մայրիկիս տատիկը Վերջինա խանումը իրեն ասում էին խանում, քանի որ մեծահարուստ էին այդ ժամանակ եւ իր ամուսինը տնորեն էր, գիտեք այդ տարիներին բավականին դժվար էր սովորած լինելը։ Վերջինա խանումին միշտ ուղեկցում էին պահակախումբ թուրքերից եւ քուրդերից բաղկացած, իմանալով այն մասին, որ իր ամուսնուն տնորենին սպանել են, վերցնում են Վերջինա խանումին եւ փախցնում են Հալեբ։ Իր հետ հասցնում է վերցնել բարձ, որի մեջ կան լիքը ոսկիներ։ Երբ գալիս են Հալեբ, քեմպերում էին մնում այդ ժամանակ հայերը եւ առանց ուտելիք, առանց հագուստ, վատ եղանակային պայմաններում փորձում են ինչ որ կերպ գոյատևել։ Այնուհետև նա համախմբում է համայնքի կանանց եւ սկսում են ձեռագործ աշխատանքներ անել եւ վաճարել, որպեսզի կարողանան իրենց որվա հաց հայթայթել։ Հենց այդ բարձի մեջի ոսկիներով Վերջինա խանումը կառուցում է Հալեբում առաջին քարե շենքը, որ պատկանում է հայերին։ Հալեբ գալուց մի քանի տարի հետո նա հանդիպում է Կարապետին, ով նույնպես Մարաշից է գալիս, իր քաղաքից։ Նրանք ամուսնանում են եւ ունենում են մեկ զավակ, Ավետիսը, իմ պապիկը, եւ չեն ունենում ուրիշ զավակներ, որովհետեւ միշտ վախ են ունեցել, որ նույնը կարող է կրկնվել։ Ի տարբերություն առաջին սերնդի, իմ պապիկի սերունդը, երկրորդ սերունդը արդեն ավելի մի քիչ հրատես էր։ Եվ ես նայում եմ իմ ընկերների, իմ շրջապատի պապիկներին, տատիկներին եւ հասկանում, որ այդ ժամանակ արդեն իրենց մոտ հիմնավորվեց, որ պետք է սերունդ արտադրել, պետք է ազգը վերածնել եւ շարունակել ապրել։ Օրինակ ես ունեմ 3 քերի, 1 մորաքույր եւ մայրս։ Այս պահին, երբ լինենք մի քիչ իրատեսական, կհասկանանք, որ մեր ակնկալիքը դա ներողությունը չէ, որը սպասում ենք դիմացինից։ Մենք կարող ենք ներել այն ժամանակ, երբ որ դիմացինը ներողության բոլոր փուլերը անցնելով հասնի վերջնական փուլին, երբ մեզ ներողության հայց ներկայացնի, ու մենք միգուցե այդ ժամանակ մտածենք, որ դատապարտված ենք ապրել իրար կողքի եւ որոշենք իրար հետ առաջ գնալ, բացարելով նախկինում եղած սխալները։ Բայց սա ներողության հարց չէ։ Մենք միշտ դատապարտված ենք եղել կիսատ երջանկություն ունենալու, կիսատ երազանքներ ունենալու, կիսատ նպատակներ ունենալու, հերատես չլինելու։ Այս կիսատությունը վերացնելու համար մեզ անհրաժեշտ է կառուցել հզոր երկիր եւ ստեղծել անվտանգության երաշխիքներ։ Սա է մեր խնդիրը այսօրվա, որ մենք պետք է իմաստավորենք մեր պահանջատիրությունը դրանով, ոչ թե ներողություն փնտրելով։